պատասխանատանը մեկը մյուսի հետ կապչում եցով։ Բացարձակ կապչում եցով։ Ինչից է գալիս, որովհետև ամեն մեկը իր մասով ուզում է լղոզի, ամեն մեկը մի ձև է լղոզում, դու էլ եթե մի քիչ քիծակես ունենում, կարթում հասկանում ես, որ քեզ ճիշտը չեն ասել, լղոզել են։ Այս process-ը երբ որ տանում ենք սաղ մցնում ենք մի մարդու տակ, այդ մարդու գործը դառնալով բարձ բոնի մասով մի բան, ամեն ինչը լղոզի մենակով, լղոզինը որ արդեն վերահսկել չեն։ Բայց մյուս կողմից նաև եթե գլոբալ ենք վերցնում, մի հոգին չի կարա։ Այսինքն ուրիշ բան է, որ մենք հասկանանք նախարարի մամուլի կարգավոր հասկացումներ երկրին պետքա թե չէ։ Այսինքն պետքա պետությունը մեր հարկատուների հաշվին պահի ինչ-որ մեկին, որի անուղակի գործնա որոշի իր նախարարի ինտերվյու տա թե չտա, մեկում է չէ զանգի լրագրողների վրա վճռժա, որ քեզ նախարարից վրա բան գրի։ Գլոբալ է դա։ Հասարակականության հետ կապերի բաժին, այդ նիշանը։ Այն հիմնարկներում, որ դրված է այս պահին գոնե ինստիտուցիոնալ ինչ-որ փոխկապակցվածության առումով ճիշտ բան, մամուլի քարտուղարները տեղյակ չեն, քանի ՀԿ, քանի ԶԼՄ կամ քանի քաղաքացի գրավոր հարցում ունի իրանց հիմնարկին հարց։ Ավելին ասեմ, հիմնարկներ կան, որտեղ ես գիտեմ, որ հասարակայնության հետ կապերի բաժնի պետը չգիտի, քանի քաղաքացի իրանց դիմում ունի դրած այս պահին։ Որ զանգում ասում ես հիմա քանի հատ բողոքում եք, ասում ես մի րոպե զանգում ընդհանուր բաժին, ասում ալբրիով քանի հատ դիմում եք քաղաքացու կներեք, բայց այն հասարակայնության կապերի բաժնի պետը, ով չգիտի իրանց հիմնարկ քանի հատ դիմում ա եկել, ինքն էլ պետ չէ ես երկրի։